Նամակներ։ Եկել Նամակներ եմ գրի, մեր ծածեմ ստացի։ Քանի տարի է։ Ուտանա 90-ը քանի թվից էլի։ Եվ ջե ինչքան ժամանակ է որ նամակ եք գրում չեն թողում աշխատել։ 10-ը 10-ից գրել եմ, 3 հատ նամակ հենա մոտ։ Ինչ են պատասխանում մեր։ Պատասխանել ասել դերը սպասեք, մի բան լուծում կտան, դերը սպասի, հիմել շարքից է տմելի, դե որ դիտոն չեմ արե, շարքից է տմել, որնը թուրտա, Դեվա փոխեմ, սիրուն եվրոյի տեսքը, սարկեմ, համ խաղակը սիրուն կլնի, համ էլ տեսքը լավ կլնի։ Դա այսինքն ձեր եկամտի միջոցն է այդ։ Դե, չու մենք մարդու կնի դենք։ Հա։ Առևտուր եք ուզում անել։ Առևտուր։ Եվ ձեզ 3 տարի ասում են սպասեք, սպասեք, խնդիրը չի լուծվի։ Իսկ հարևանության այլերին թույլ են տվել շահագործել այլ տենց կրպակներ այդ տարածքում։ Դուք հիմա չկարողացաք մոտենալ Տարոն Մարգարյանի, խնդրեմ։ Հեռախոսի համար վերցրին։